Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ պարոն Տիգրան Խզմալյանի հետ։ Ողջույն պարոն Խզմալյան։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Facebook-յան ձեր էջում դուք անդրադարձել եք Էրդողանի վերջին հայտարարություններին, մասնավորապես այն հայտարարությանը, որում ասվում է, որ Թուրքիայի պատմության մեջ, ես մեջ բերում եմ, Թուրքիայի պատմության մեջ չկա ոչ մի բիծ, ոչ մի տող, որի համար թուրքերը պետք է ամաչեն մարդու կամ ազգի իրավունքների տեսակետից։ Այո, դուք անդրադարձել եք, ես կխնդրեմ, որպեսզի ձեր տեսակետը այսօր եւս ներկայացնեք, բայց ավելացնենք, որ նույնը արդեն ասում է, կարծես թե Ալիևը, նա ասում է, ինչ հայ փախստական այդ իր հայտարարության մեջ Եվրամիության եւ Հայաստանի ուրեմն համատեղ փաստաթղթի հետ կապված արված հայտարարության մեջ փաստորեն ստացվում է, որ Ալիևը ասում է, չկա հայ փախստական, ինչ հայ գերի, չկա այդպիսի հասկացողություն, ինչ միջազգային դատարանների Ադրբեջանի կողմից հայերի դեմ գործած ոճիրների հարցով որոշումներ եւ այսպես ինչն է Էրդողանին եւ Ալիևին վստահությունը շնչում, որ այդ ամենը մոռացվել է կամ կմոռացվի։ Դուք երկու հարց տվեցիք եւ ձեր երկրորդ հարցը Պաստորեն առաջինի պատասխանն է, որովհետև խնդիրն այն չէ, թե Էրդողանը կամ Ալիևը կամ հերթական ադրբեջանցի, թուրք, պաշտոնյան հայտարարում է, որ նրանք մաքուր են մարդկության առջև, որ ոչ մի ցեղասպանություն չի եղել, դա մենք լսել ենք 100 տարի։ Եվ աշխարհը միանշանակ էր դրան վերաբերվում, ահա ինչու Թուրքիան 50 տարուց ավել Եվրամիության անդամ չէ, որովհետև հայոց ցեղասպանության ոչ թե բիծը, այլ խարանը դաջված է Թուրքիայի ճակատին, բայց դուք երկրորդ հարցը տվեցիք, ինչ է նրանց հնարավորություն տալիս դա ասելու, եւ սա ամենակարևորն է, եւ դրա պատասխանը ցավոք սրտի այն է, որ հիմա նրանք ասում են դա քաջ գիտակցելով, որ նրանք գոնե Հայաստանից պատասխան չեն ստանալու, որովհետև ստեղծվեց շատ տարօրինակ զավեշտալի մի իրավիճակ, երբ Հայաստանը ներկայացնող պաշտոնյաները այլևս չեն պնդում, որ տեղի է ունեցել ցեղասպանություն 15-21 թվականներին, եւ դրա ապացույցն այն, որ վերջին երկու Միացյալ Նահանգների բարձրաստիճան պատվիրակությունները այցելում են Ծիծեռնակաբերդի հուշակոթող միայնակ որևէ հայ պաշտոնյա այլևս այդ արարողակարգին չի մասնակցում եւ դա այլևս պաշտոնական արարողակարգ չէ։ Ամեն երկրում այսպես թե այնպես ծիսակատարություն է այցելելով բարձրաստիճան պաշտոնյաները հիշատակի եւ հարգանքի տուրք են մատուցում։ Թուրքիայում դա Մուստաֆա Քեմալի շիրիմն է եւ վերջերս օրինակ Լեո 14-րդը որպես պետության Վատիկանի ղեկավար այցելեց այնտեղ եւ պետական հարգանքի տուրք մատուցեց Դամբարանում, սակայն հրաժարվեց օրինակ ընդհանուր աղոթքից Այա Սոֆիայում, որտեղ այն մզկիթի է վերածվել եւ ցուցադրաբար մասնակցեց հայ առաքելական եկեղեցու պատարագին։ Դա շատ հստակ քաղաքական ուղերձներ են եւ թուրքերը դա շատ լավ կարդացին։ Ալիևը տանում է պատվիրակություններին շահիդների ծառուղի, որ ընդհանրապես խայտարակություն է եւ տարիներ շարունակ այնտեղ օրինակ չգիտեմ եթերում արժե դա հիշալ թե ոչ, բայց դրա մասին գրում էին ամերիկյան թերթերը, այնտեղ հայ զինվորների սրտեր էին ապակե ինչ որ կուժերում դրված որպես այսպես կոչված մատաղ, այո, եւ դա գրվում էր որպես սկանդալային նյութ, հետո վերջը հանեցին, բայց ով է թաղված այդ շահիդների ծառուղում, դա սկսվել էր Սումգայիթի եւ Բաքվի ջարդերից հետո, երբ այնտեղ սպանված խաժամուժի անդամներն էին թաղվում, հետո ավելացավ։ Մենք ունենք մեկտեղ եւ մինչեւ հիմա ուրիշը չկա, որտեղ է գնում պատվիրակությունը ցեղասպանության հուշակոթող, որովհետեւ դա ոչ թե պարզապես տուրք է
զոհված նահատակներին, դա մարդասիրության եւ մարդկային քաղաքակրթության խորհրդանիշ է։ Հայոց ցեղասպանությունը հիշատակվում է որպես նախազգուշացում եւ որպես կանխարգելում հաջորդ ցեղասպանությունների։ Ահա ինչու սկզբից պետքարտուղարության բարձրաստիճան պատվիրակություն, հետո նաեւ Պենտագոնի օրեր առաջ անհրաժեշտ համարեցին ծաղկեպսակներ դնել այնտեղ միայնակ։ Եվ սա քաղաքական սկանդալ է, բայց ես վերադառնում եմ ձեր հարցին։ Ինչու է Փաշինյանը հրաժարվել եւ այդ ծիսակատարությունից եւ ավելի կարեւոր է, շատ ավելի կարեւոր է, նա արգելել է փաստորեն պետական նեցուկը, պետական մակարդակով բողոքներ, հայտեր ներկայացնել Ադրբեջանի 2020-23 թվականի կատարված պատրիացիդի ցեղասպանության վերջին փուլի հայրենազրկման զոհերին 150,000 մարդ փախստական է դարձել Ալիևի ձեռամբ, ռուսների օժանդակությամբ եւ հայոց պետության կողմից նրանք անտեսվում են, նրանց իրավունքները ոտնահարվում են եւ դա է հնարավորություն տալիս Ադրբեջանի եւ Թուրքիայի գաղափարական ղեկավարությանը, քաղաքական ղեկավարներին լկտիաբար հայտարարել, որ նրանց խիղճը մաքուր է, որովհետեւ երբ որ զոհերը լռում են, դահիճները կարողանում են խոսել եւ դա հանցավոր լռություն է եւ հանցանք է դա ոչ միայն հայ ժողովրդի դեմ, այլ մարդկության, մարդասիրության եւ մարդկային քաղաքակրթության, միջազգային օրենքի դեմ, որովհետեւ ցեղասպանության հանցագործությունը վերաբերվում է ոչ միայն հայ ժողովրդին։ Ես չեմ ասում միայն հույն ասորի եզդի ժողովուրդների մասին, որոնք նույնպես ցեղասպանության զոհ էին։ Ես խոսում եմ այն մասին, որ Հայաստանը իրավունք չուներ եւ չունի լռել սեփական ցեղասպանության մասին, որովհետեւ այդ լռության մեջ թաղված է լռություն համամարտկային ողբերգության եւ հակամարտկային հանցանքի մասին։ Վերջին նորությունը այն է, որ որպես շարունակություն այդ ձեր խոսքի հիշեցնեմ, երևի բոլորս ուշադիր հետևել են այդ համբուրգյան առաջարկին Փաշինյանի, ես ներկայացնեմ։ Նա առաջարկում է Ադրբեջանի հետ ընդունել համատեղ ճանապարհային քարտեզ երկու թեմաները, որն են այդ երկու թեմաները զուգահեռ փակելու ուղղությամբ, որոնք են այդ թեմաները, նա ասում է Ադրբեջանը անհասկանալի արևմտյան Ադրբեջան խոսույթ է, եզրույթ է ներկայացնում, բայց մենք էլ առաջարկենք Լեռնային Ղարաբաղի հայերի Լեռնային Ղարաբաղ հայերի վերադարձի հարցը փակել, այդ երկու հարցերը, եկեք մենք Լեռնային Ղարաբաղի հայության հարցը փակենք, վերադարձի հարցը, դուք էլ արևմտյան Ադրբեջան խոսույթը մի առաջ տարեք։ Այստեղից հարց համաձայն եք արդյոք, որ դրանով կկանխվի Ալիևի այդ նախաձեռնությունը կամ նախագիծը Հայաստան ադրբեջանցիների տեղափոխելու, կարծեմ 300,000 թիվ են ասում, եթե ոչ ավել, կկանխվի թե ոչ, ինչպես է գնահատում այդ գաղափարը հրաժարվել այդ հարցից եւ մենք հիշում ենք այդ Եվրամիություն Հայաստան փաստաթղթի հետ կապված Ադրբեջանի առարկությունները, նրանք ես հիշատակեցի առարկում են նաեւ ասում են փախստականներ չկան, նրանք կամովի են դուրս եկել, այսինքն փախստականների թեմա չկա, իսկ իրենք ունեն փախստականներ, որոնք դուրս են եկել, ուրեմն մենք վտարել ենք ադրբեջանցիներին եւ նրանք պետք է վերադառնան։ Չկա ուրեմն գերիների հարց, դրանք ռազմական հանցագործներ են, ասում են նա, դուք չկան որևիցե միջազգային դատարանների որոշումներ, որոնք պետք է կատարածվեն համաձայն մեր խաղաղության պայմանագրի եւ այլն։ Եվ այսպես, ինչ է առաջարկում Փաշինյանը, որպեսզի կասեցնի Ադրբեջանի առաջխաղացման, այսպես պատերազմական կարելի ասել, առաջխաղացման, բայց դիվանագիտական պատերազմի առաջխաղացման փորձերը։ Ես այստեղ երեք մասի կբաժանեմ պատասխանս եւ կփորձեմ հակիրճ բնորոշել այն, ինչ մտածում եմ այդ մասին։ Առաջինը Փաշինյանը եւս մեկ
հանցավոր կեղծիք է կատարում այստեղ համաձայնվելով ճիշտը խառնել ստի հետ, որովհետև Արցախը համեմատել ինչ-որ կեղծ արևմտյան Ադրբեջանի հետ, դա նույնն է ինչ համեմատել երկարը եւ կանաչը, օրինակ։ Արցախը եղել է միջազգային եւ մնում է միջազգային իրավունքի սուբյեկտ։ Այլապես 30 տարի ամենաբարձր ատյաններում ՄԱԿ-ի կողմից ստեղծված ԵԱՀԿ խումբը, որտեղ մտնում էին Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Բրիտանիան, Ռուսաստանը, այլ երկրներ, չէր գործի եւ իթիվայլ սխալների, հանցավոր սխալների մեծագույն քաղաքական սխալը, իսկ սխալը Տալեյրանի խոսքերով ավելի վտանգավոր է, քան հանցանքը։ Փաշինյանի ամենամեծ սխալն այն է, որ նա համաձայնվեց Ալիևի պահանջին եւ վերացրեց Արցախի հարցով Եվրամիության կողմից ստեղծված ԵԱՀԿ Մինսկի խումբը Արցախի կարգավորման հարցով։ Կրկնում եմ, սա հանցավոր սխալ է։ Ուրեմն որևէ եզրույթ, որը կարող է համեմատել գոյություն ունեցող միջազգային կառույցը Արցախը, որը իմիջիալոց ստեղծվել էր սովետական միությունում, որը պաշտպանվում էր սովետական ստալինյան սահմանադրությամբ, ինչ որ առասպելական կեղծ արևմտյան Ադրբեջանով, դա անհեթեթություն է, դա զավեշտ է, եւ այն որ հայոց վարչապետը համաձայնվում է դրան, սա այլ կերպ կան ինչ որ մի ծրագրի մասնակից լինելը ուրիշ բացատրություն չունի։ Երկրորդը, մենք ասում ենք, որ սա ծրագիր է, այո, ձեր առաջին հարցը վերաբերվում էր Էրդողանի եւ Ալիևի լկտի ստերին, իրենք այդ ստերը դրանք հիմնված են Փաշինյանի եւ նրա քաղաքական թիմի ՔՊ-ի նոր գաղափարախոսությանը։ Այդ գաղափարախոսությունը կոչվում է ռեգիոնալիզմ։ Դա իրականում նոր բան չէ, դա ստեղծվել էր Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ժիրայր Լիպարիցյանի ջանքերով ժամանակին, եւ դա ժամանակին մերժվել էր հայ ժողովրդի կողմից։ Հայ ազատագրական պայքարը եւ Արցախյան շարժումը ուղղված էին դրա դեմ, դրանք ուղղված էին դեպի ժողովրդավարություն եւ Հայաստանը հաղթեց, որովհետեւ ժողովրդավարական երկիր էր, հաղթեց հայ ժողովուրդը, ոչ անգամ հայոց բանակը, որը կներեք 91-94 թվականին գոյություն չուներ, ես դա ասում եմ ամբողջ պատասխանատվությամբ, որպես այդ տարիների պատերազմի վկա եւ մասնակից։ Մենք հաղթել ենք Արցախյան դիմադրության, Արցախայցյան դիմադրության եւ հայոց կամավորների կողմից ստեղծված ջոկատներով։ Հայոց բանակը 1-2 անգամ էր մասնակցել, կանոնավոր բանակը եւ պետք է ասեմ, թող դա մեր մեջ մնա, 2 դեպքն էլ եւ Էջմիածնի գունդը եւ Վանաձորի գունդը աղետալի պարտություններ են կրել։ Չանդրադառնանք դրան, պարզապես թող չստեն մեզ, մենք դեռ ողջ ենք եւ մենք ամեն ինչ հիշում ենք։ Եվ երրորդը, այս ամենը ասվեց Գերմանիայում, եթե չեմ սխալվում Համբուրգում, հերթական ձևակերպումը։ Եվ այստեղ ավելի հետաքրքիր է ոչ թե բռնել Փաշինյանին հերթական անհեթեթության ստի հակասության վրա։ Շատ հետաքրքիր է ինչին է դեմ բողոքում Ադրբեջանը եւ Ռուսաստանը միջալոց, չմոռանանք, որ իրենք զուգահեռ են խոսում։ Այնինչ ասում էր Ալիևը կամ Հաջիևը կամ իրենց Բայրամովը, կարծեմ արտգործնախարարը, դա նույնն է ինչ ժամանակին ասում էր Մարիա Զախարով։ Այդ ժամանակ Բաքուն լռում էր, ամաչում էր։ Հիմա արդեն ամաչելու բան չկա, որովհետեւ իրենք հասկացան, որ Փաշինյանական Երևանը չի հակադարձելու։ Ինչ են իրենք ասում։ Իրենք դեմ են այն օրակարգին, որը Փաշինյանին, Փաշինյանական Հայաստանին առաջարկում է Եվրամիությունը։ Դա 3 հիմնական կետ է։ Արցախահայության իրավունքները, դա ոչ թե մեր, դա եվրոպական ձևակերպումն է։ Նրանց իրավունքները պետք է պաշտպանվեն։ Երկրորդը դա հիշատակվեց եվրադիտորդների առաքելության ներկայությունն է Հայաստանում։ Եվ դա, ասեմ ձեզ, եվրոպական տեսակետն է, ոչ թե ամերիկյան, ոչ ռուսական, ոչ ադրբեջանական, դա հենց Եվրոպայի տեսակետն է եւ դա վերջին եթե թույլ տաք փրկության օղակն է, որը դեռ եւս լողում է մեր ջրերում։
Եվ դրանից էլ է Փաշինյանը պատրաստ արդեն նա հայտարարել է, որ հրաժարվելու է 26 թվականին։ Պարզապես մի փոքր հետաձգում է, որ ընտրություններից առաջ նրա եվրոիմիտացիան, կեղծ եվրամետությունը, որը միանգամայն կեղծ է, այդքան վառ չերևա։ Եվ երրորդը դա այն օրենքն է, որը նախաձեռնել ենք մենք Հայաստանի Եվրոպական կուսակցությունը եւ որը դարձավ օրենք նախաձեռնությունից երկու այլ կուսակցությունների եւ մի շարք ՀԿ-ների օգնությամբ։ Դա Հայաստանի Եվրամիություն անդամակցության մասին, ինչպես այնտեղ գրված է, գործընթացի մեկնարկի մասին օրենք է, որը 9-րդ ամիսն է, որ չի գործում, չի կիրառվում, չի աշխատում։ Դա սառեցված է։ Իրականում մի բան է Հայաստանում սառեցված, ոչ թե ՀԱՊԿ-ի կամ ԵՀՏՄ-ի անդամակցությունը, այլ սառեցված է օրենքը։ Եվ սա մեծագույն ողբերգություն է եւ Եվրոպան դա տեսնում է։ Եվրոպան ապտակներ չի բաժանում, որովհետեւ հասկանում է, որ կարող է լինել ավելի մեծ վնաս, քան օգուտ այդ ամեն ինչից, բայց այդ կեղծիքը հասկացվում է Եվրոպայում եւ ես պետք է ասեմ, որ ամեն ինչ անում եմ եւ Եվրոպայում եւ Երևանից, որպեսզի եվրոպական դիվանագետները, Եվրամիությունը ոչ մի պատրանք այդ մասին չունենա։ Մենք ուղիղ ասում ենք, որ այո, Փաշինյանական ԿՊ-ն, իշխանությունը հիմա գնում է վրացական երազանքի ճանապարհով, գնում է գործարքի Ռուսաստանի եւ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ։ Եվ այդ գործարքի միակ նպատակն է Փաշինյանի վերընտրությունը, որը երաշխավորել են Պուտինը, Ալիևը եւ Էրդողանը։ Սա է ամբողջ այսպես կոչված պոլիշինելի գաղտնիք, որը իրականում ոչ ոքի համար գաղտնիք չէ։ Մեկ եվրոպացիների հետ զրույցում դա եք ասում, իմաստը որն է դա ասելու իրենց։ Որպեսզի Եվրոպան պատրանքներ չունենա եւ չփորձի օգնել այդ վերընտրությանը, որովհետեւ մենք վստահ ենք, Փաշինյանը չի տանում Հայաստանը դեպի Եվրոպա։ Փաշինյանը իզուր չէ, որ ես բերում եմ վրացական օրինակը։ Վրացիները մինչև հիմա պնդում են, որ իրենք պատրաստվում են գնալ Եվրոպա։ Իրենք մինչև հիմա կախած պահում են Եվրոմիության դրոշները։ Սահմանի վրա Վրաստանի դրոշը Եվրոպական միության դրոշի կողքն է։ Բայց դա ոչ ոքի չի խաբում, չէ՞, եվրոպացիները հրաժարվում են անգամ շփվել վրացական կառավարության հետ։ Այստեղ մի հարց կվերադառնամ, դուք ասում եք ռեգիոնալիզմն է Հայաստանի, ընտրել Հայաստանը, կվերադառնանք այդ Ես չեմ ռեգիոնալիզմին։ ասում, դա Փաշինյանն է ասում։ Փաշինյանն է ասում, կուզենայի որ բացեք այդ եւ ռեգիոնալիզմ կոնցեպտի իմաստը, որպեսզի պարզ լինի։ Սա հիշենք, ես գրանցեցի, բայց շարունակենք։ Իսկ չեք կարծում արդյոք կամ կարծում եք արդյոք որ եթե առաջ խոսքը գնում էր արևմուտք, դե բոլորս արդեն հասկանում ենք, որ Միացյալ Արևմուտք էինք ասում, հիմա Եվրոպան առանձին է, Միացյալ Նահանգները առանձին են, եւ Վրաստանի օրինակը որ բերեցիք, վերջին հայտարարությունները Վրաստանի կարծեմ նրանց խորհրդարանի նախագահն էր ասում էր Բրյուսելը քանդվում է, եվրոպացիները քանդվում են, նրանք արդեն իրենց խնդիրների մեջ խեղդվում են, այ Միացյալ Նահանգները, դա ուժ է, Միացյալ Նահանգների հետ է պետք աշխատել։ Գուցե այդպիսի տրանսֆորմացիա է տեղի ունեցել նաև դեռ չարտահայտված նաև Հայաստանում, մերժել եվրոպական ուղղությունը, բայց ուղղվել դեպի Թրամփի ուղի, Միացյալ Նահանգներ եւ այլն։ Նման խոսակցություններ կային դեռ Թրամփի առաջին իշխանական ժամկետի օրոք մինչև 20 թվականը, 16-20 թվականին, եւ ես հիշեցնեմ, որ կային քաղաքական ուժեր, որոնք պնդում են, որ Հայաստանին պետք չէ Եվրամիության անդամակցությունը, բավական է սահմանափակվել, կա այդպիսի մի բանաձև, հիմա արդեն չի գործում, բայց կար ժամանակին ոչ ՆԱՏՕ-ի անդամ Միացյալ Նահանգների դաշնակից։ Եվ ես նման դեպքերում բերում էի Աֆղանստանի օրինակը, որը ուներ այդ կարգավիճակը։ Այդ կարգավիճակը ՆԱՏՕ, ոչ ՆԱՏՕ անդամ։ Այո, դուք ասիք Միացյալ Նահանգների դաշնակից, ՆԱՏՕ-ի։ Ոչ ՆԱՏՕ-ի անդամ, Միացյալ Նահանգների դաշնակից։ Դա հենց ամերիկյան ձևակերպում էր, NMA կարծեմ, non-NATO member major
ally, այդպես էր ամերիկացիները սիրում են հապավումները, եւ ես պնդում եմ, որ պետք չէ Իսրայելի հետ համեմատել։ Մենք չենք ներկայացնում Իսրայելի պես կարևորություն Միացյալ Նահանգների հետ։ Մենք ավելի շատ նման ենք այս դեպքում Աֆղանստանի հետ, որտեղ Ամերիկան որոշ ժամանակ ահռելի վիթխարի մեծ գումարներ էր ներդնում, փորձելով բարեփոխել երկիրը, խոսքը գնում է առնվազն $1 տրիլիոն մասին, սարսափելի մեծ գումար է։ Ինֆրաստրուկտուրան կառուցեցին հիվանդանոցներ, համալսարաններ, կամուրջներ, կոյուղի եւ այլն։ Աֆղանցիները հրաժարվեցին այդ ամեն ինչից եւ բոլորս հիշում ենք թե ինչպես էր Միացյալ Նահանգները հեռանում Կաբուլից։ Դա կարելի է համեմատել միայն Վիետնամից հեռանալու այն խայտառակ պատկերներին։ Եվ ես այն ժամանակ ասում էի, չի կարելի կապել մեր երկրի ու ազգի ճակատագիրը փոփոխվող Միացյալ Նահանգների քաղաքականության հետ եւ Վիլսոնի օրինակն է բերում, որը ամեն ինչ արեց Հայաստանի համար, բայց պարտվեց ընտրություններում եւ հաջորդ նախագահ Միացյալ Նահանգների կարծեմ Հարդինգը ասել էր America First, Թրամփից առաջ 100 տարի առաջ դա ասվել էր եւ դա իմիջիալուց բերեց Միացյալ Նահանգներին մեկուսացմանը եւ ֆինանսական կործանմանը 29 թվականի այսպես կոչված մեծ դեպրեսիայի ժամանակ։ Հիմա Միացյալ Նահանգները անում են նույնը, բայց մեզ համար պետք չէ 1920 թվականը օրինակ բերել, բերենք 2020 թվականը։ Եվ այն աղետը, որը կատարվեց Արցախում, կատարվել էր Թրամփի օրոք։ Եվ ես հետո 5 տարի շարունակ ասում եմ, դուք լուրջ եք, Թրամփի հետ եք ուզում կապել 24 թվականից հետո։ Այդ օրինակ դուք բերում եք եւ հակակշիռ օրինակ են բերում, ասում են երկրորդ եւ երրորդ համանախագահները այդ եւ Մինսկի խմբի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան, Եվրամիությունը ուր էր 2020 թվականին։ Դուք եկեք չմտնենք այս խոսակցության։ Բայց կան 4 փաստեր, քանի որ դուք հիշատակեցիք, ես մեկ նախադասությամբ հիշեցնեմ։ 2020 թվականի պատերազմի օրերին, հոկտեմբերին Ֆրանսիան նախաձեռնել էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ, պահանջելով ՄԱԿ-ի որոշումը կանգնեցնել պատերազմը, մտցնել այնտեղ միջազգային խաղապահներին եւ երկու երկիր վետո դրեցին, Միացյալ Նահանգները ձեռնպահ մնացին, իսկ վետո դրեց Ռուսաստանը եւ Չինաստանը։ Ֆրանսիան չկարողացավ դա անել։ Ֆրանսիան վերջին փորձն արեց, առաջարկեց Երևանին ճանաչել Արցախի հանրապետությունը։ Մոսկվայի ճնշման տակ Երևանը հրաժարվեց, խնդրեց չճանաչել Արցախը։ Դա 2020 թիվն է։ Դուք սա ներկայացնում եք, որ ապացուցեք կամ բերեք այն հաստատը, որ Եվրոպան գործել է, ինչ որ բան փորձել է։ Եվրոպան հիմա էլ է գործում։ Ահա ինչու Եվրոպան փաստորեն կրկնում է այն թեզերը, իմիջիալուց Եվրոպական կուսակցությունը Հայաստանի, որը ես ներկայացնում եմ, Եվրոպան հենց այս 3 թեզերն էր ներկայացրել որպես մեր անհամաձայնության կետերը եւ այդ կետերը հիմա դարձել են Եվրոպայի պաշտոնական տեսակետը Հայաստանի հետ խոսելուց։ Նորից թվարկեք այդ 3 կետերը։ Արցախահայության իրավունքները, միջազգային իրավունքները, այսինքն չներել պատրիացիդը, իրենք ունեն իրավունքներ։ Երկրորդը, ոչ մի դեպքում դուրս չբերել եվրոպական դիտորդներին, որոնք մեր անվտանգության վերջին միջազգային երաշխիքն են, եւ երրորդը օր առաջ իրականացնել, կիրառել այն օրենքը, որը մենք նախաձեռնեցինք եւ որը ընդունվեց Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնել։ Եվ իմ հարցս նրա մասին էր, որ Եվրոպայից տեսնում են կամ արձանագրում են, որ Եվրոպան թույլ է այժմ, Ուկրաինայի հետ կապված հարցերն էլ ենք հիշում, Եվրոպան թույլ է եւ պետք է գնալ ոչ թե հիմա Եվրոպայի հետ, այլ Միացյալ Նահանգների հետ, դուք ինչ եք ասում, այդպիսի քաղաքականություն կարող է մենք տեսնենք, որ այդ ուղղությամբ է գնում Վրաստանը, այդ ուղղությամբ է ուզում գնալ Հայաստանը։ Նախ Վրաստանը այդ ուղղությամբ փորձում է գնալ, պետք է ասել, որ Վրաստանը 7 ամսվա ընթացքում եւ նախորդ տարիների ընթացքում անգամ չէր կարող որևէ կոնտակտ իրականացնել Միացյալ Նահանգների վարչակազմի հետ։ Վարչակազմը առաջին էր, որ կոշտ մերժեց Վրաստանի հետ որևէ հարաբերություններ եւ պետք է ասեմ, գիտեմ դա ներքին աղբյուրներից, որ վրացիները մեր դեսպանատան միջոցով Վաշինգտոնում խնդրում էին, որ կազմակերպվի հանդիպում
նոր ադմինիստրացիա հետ, բայց քանի որ մեր դեսպանատունը նույնպես չուներ եւ հազիվ հիմա ինչ որ կոնտակտներ սկսեց ձեռք բերել, Հայաստանն էլ չկարողացավ վրացիներին օգնել, այսինքն այդ խոսակցությունը միանգամայն իմաստազուրկ է։ Արդյոք Ամերիկան պատրաստվում է օգնել Հայաստանին։ Հիշենք, որ օրեր առաջ Միացյալ Նահանգները հրապարակեցին նոր ռազմավարական տեսլականը, որտեղ Միացյալ Նահանգները մերժում են իր ավանդական դաշնակցային պարտականությունները Եվրոպայի, Թայվանի, Ճապոնիայի, Կանադայի վերաբերյալ։ Ուրեմն ինչ որ մեկ Հայաստանում լուրջ կարծում է, որ թողած Եվրոպային, Կանադային Հայաստանին են օգնելու Թրամփի վարչակազմի անդամները, Թրամփի զորքերը, դա ծիծաղելի է։ Եվ երկրորդը, Եվրոպան քանդվում է։ Եվրոպայի քանդման մասին մենք լսել ենք մեր ամբողջ կյանքի ընթացքում, 100 տարի առաջ Օսկար Շպենգլերն գիրք էր գրել Եվրոպայի մայրամուտը։ Եվրոպան իր 500 միլիոն բնակչությամբ եւ Գերմանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի պես, հիմա արդեն Լեհաստանի պես արագ զարգացող երկրներով, գիտեք, ասել, որ այդ երկիրը կամ կներեք, չնայած որ հիմա իրենք նաև առաջարկում են էլի հին մի առաջարկ սեղանի վրա դրված է ֆեդերատիվ Եվրոպա, այսինքն Եվրոպայի Միացյալ Նահանգների գաղափարն է հիմա առաջ գալիս։ Դա էլ է բավական հին, Լենինը ժամանակին գրել էր այդ մասին փոքրիկ գրքույկ Եվրոպայի Միացյալ Նահանգների կարգախոսի մասին, այսինքն այստեղ ոչ մի նոր բան չկա, բայց եթե Եվրոպան զարգանում է կես տոկոս կամ 1%, համեմատել դա Հայաստանի 4% հետ, պարզապես զավեշտ է, որովհետև Հայաստանի այդ 4%-ը դա 12 եւ 14 միլիարդ դոլարի մասին է, իսկ միայն Գերմանիան միայն այս 5 տարվա մեջ 1 տրիլիոն դոլար պատրաստվում է ծախսել միայն բանակը նորոգելու մասին, այսինքն ինչի մասին է խոսքը գնում։ Խոսքը գնում է այն մասին, որ ավարտեմ միտքս, բայց կարծում եմ կարևոր դա վերլուծություն է, որի մասին առանձին պետք է խոսել։ Աշխարհում ստեղծվում են նոր բլոկեր, նոր դաշինքներ։ Միացյալ Նահանգները մեկուսանում են եւ կենտրոնանում են Հարավային Ամերիկայի վրա եւ Խաղաղ օվկիանոսի Հավայան կղզիներ, որոշ այլ երկրներ, Ֆիլիպիններ, Ինդոնեզիա, իրենց ազդեցությունը դա նույնպես նոր բան չէ, դա կոչվում է Մոնրոյի դոկտրինը։ Դա 20-րդ դարում որոշ ժամանակ Ամերիկան միայն Ամերիկայի համար, դա հենց Հարդինգի ժամանակ 20-ական թվականների տապալված իմիջիալոց դոկտրին էր, որը փոխեց արդեն Ֆրանկլին Դելանո Ռուզվելտը փոխելով սահմանադրությունը եւ թույլ տալով, որ Ամերիկան միջամտի իր սահմաններից դուրս պատերազմները, դա երկրորդ համաշխարհային պատերազմն էր։ Երկրորդ հսկայական դաշինքը դա Չինաստանի գլխավորությամբ ասիական դաշինքն է եւ կարծում եմ, որ կենտրոնական Ասիայի երկրները, որքան էլ իրենք հիմա սիրախաղեր չանեն Միացյալ Նահանգների հետ, չեն կարողանա խուսափել Չինաստանի հզոր ազդեցությունից, ինչպես նաեւ հարավ-արևելյան Ասիան, Թայլանդը, Կամբոջան, Վիետնամը, այլ երկրներ։ Երրորդ հզորագույն դաշինքը դա Եվրամիությունն է։ Կա եւ չորրորդը, որը ստեղծվում է մեր աչքի առաջ եւ ցավոք սրտի Հայաստանի ուղիղ մասնակցությամբ, դա Թուրանն է։ Թուրքիան կրկին վերադարձավ իր այդ ցնորքին, Թուրքիա եւ Թուրքեստան, կենտրոնական Ասիան դարձնել մի տնտեսական եւ ռազմաքաղաքական դաշինք։ Կարծում եմ դա չի ստացվի նախ եւ առաջ Չինաստանի պատճառով, այո, բայց Չինաստանը շատ զգույշ է եւ հիմա ցույց չի տալիս որևէ նշույլ այդ մասին, բայց Հայաստանն է, Փաշինյանն է, որ թույլ տվեց այդ դաշինքի ստեղծման կարևորագույն մի քայլն անել։ Դա այն է, ինչ թուրքերը անվանում են Զանգեզուրի միջանցք։ Բայց այդտեղ պետք է հիշատակել, որ Զանգեզուրի միջանցք դուք ասում եք թուրքերն են կոչում, այժմ կոչվում է Թրամփի միջանցք, այսինքն Միացյալ Նահանգներն էլ են ոնց որ թե ինչ որ մասնակցություն ունեն այդ կապող որպես օղակ լինելու կամ միջոց լինելու Թուրանի, եթե Թուրանը այդտեղով եք տեսնում։ Ես չգիտեմ հայտնի է դա Հայաստանում թե չէ, բայց Բաքվում տարիներ շարունակ կա Թրամփի աշտարակը, Trump Tower, այդպես է կոչվում մի հսկայական բարձրակեր, որը անվանեցին Թրամփի անունով, եւ ինչ դրանից ինչ որ բան փոխվեց,
Մեր օգտին ոչ մի բան չփոխվեց։ Ադրբեջանցիները եւ թուրքերը ժամանակին Իսրայելի օգնությամբ Իսրայելի օգնությունը մնում է, բայց պակասում է եւ հիմա մենք ունենք հնարավորություն դրանից։ Ուզում եք ասեք Թրամփի ուղին միայն անվանումն է, Միացյալ Նահանգների միայն անվանումն հետ է։ ոչ մի կապ չունեցող։ Ես պնդում եմ դա, որ մոտ ժամանակներում դրանում կհամոզվեն բոլորը, ով հիմա չարեչար սխալվում է։ Շնորհակալություն, Ռուսաստանը այդ նոր ձևավորվող բլոկի, տեսեք, դուք 3 բլոկ մատնանշեցիք, Միացյալ Նահանգներ, Չինաստան եւ ուրեմն Թուրքիա իր սատելիտներով եւ բլոկի անդամներով դեռ Ռուսաստանը որտեղ է գտնվում, որպեսզի հետո կամաց մոտենանք այդ ռեգիոնալիզմ գաղափարին։ Ռուսաստանը որ բլոկում է, Չինաստանի բլոկում է, թե այս Թուրան կոչվող կազմավորվող, ենթադրվող, նախագծվող բլոկում է։ 90-91 թվականին սկսված, ավելի ճիշտ 88 թվականին օպերայի Հայաստանի, Երևանի օպերայի հրապարակում սկսված շարժումը, որը քանդեց ի վերջո, բերեց սովետական միության քանդմանը, չի ավարտվել։ Եվ եթե 90-ական թվականներին, 90-ականների վերջին տապալվեց եվրոպական մասը սովետական բլոկի, այսինքն արևելյան Եվրոպան, հետո 91 թվականից Ռուսաստանը մնաց առանց Ղազախստանի, Ուկրաինայի, Բելարուսի եւ վերջի 0-ական թվականներին փորձեց Չեչնիայում, Վրաստանում, հետո նաեւ Ուկրաինայում եւ Հայաստանում Ադրբեջանի միջոցով վերականգնել իր ազդեցությունը։ Մենք տեսնում ենք, որ Ուկրաինայի պատերազմը Ռուսաստանին բերել է արդեն տնտեսական, ինչպես նաև դեմոգրաֆիկ, ինչպես նաև ռազմաքաղաքական եւ գաղափարական կոլապսի եզրին, Ռուսաստանը այլևս խաղացող չէ։ Ռուսաստանը հիմա այն դաշտն է, որը կիսելու են իրար մեջ թուրքական, չինական, մասամբ նաև արևմտյան մեծ դաշինքները։ Ռուսաստանը այլևս սուբյեկտ չէ, դա ավելի շատ օբյեկտ է, ինչքան էլ դառը դա հնչի Ռուսաստանի համար։ Թրամփի քաղաքականությունը Պուտինի հետ եւ Ռուսաստանի հետ կապված այդ եւ այն ինչ դուք հիմա ասացիք, Թրամփը դրանով պաշտպանելու է Ռուսաստանին, թե մասնակցելու է Ռուսաստանի բաժան անելու։ Եվ իր մասն է ակնկալում։ Դա մեծ վիթխարի հարց է, բայց եթե շատ կարճ, իսկ մեր շրջանակները նեղ են, Թրամփի կուրքերից մեկն է Ռոնալդ Ռեյգանը։ Նա քիչ է խոսում այդ մասին, բայց դա այդպես է։ Եվ հասկանալու համար Թրամփի իրական վերաբերմունք Ռուսաստանին պետք է գնալ մոտ 50 տարի առաջ, 72-3 թվականներին, երբ Միացյալ Նահանգները շատ անսպասելի Հենրի Քիսինջերի գաղափարներ դա կնքեցին դաշինք Չինաստանի, կոմունիստական Չինաստանի հետ սովետական միության դեմ։ Այսպես կոչված պինգ-պոնգ դիվանագիտության շնորհիվ։ Բայց այն ժամանակ Չինաստանը այսօրվա Չինաստանը չէր։ Իհարկե։ Այս ուժը եւ մեծությունը սովետական միությունն էլ այսօրվա Ռուսաստանը չէ։ Միացյալ Նահանգները հզորացան, չպակասեց նրանց հզորությունը, բայց նրանց ներսում հիմա շատ մեծ ճգնաժամ է հասունանում ֆինանսական նախ եւ առաջ։ Բայց վերադառնամ ինչ է անում Թրամփը։ Եթե 50 տարի առաջ Ռեյգանը ու Քիսինջերը արեցին փաստորեն այդ շատ էքստրավագանտ մի հնարք սովետի դեմ հանեցին Չինաստանին, պոկեցին, ապա հիմա Թրամփը իրականում փորձում է հակառակն անել Չինաստանի դեմ օգտագործելով Ռուսաստանին։ Թրամփ-Պուտին այսպես կոչված սիրախաղը իրականում ունի շատ հստակ տնտեսական նպատակ։ Միացյալ Նահանգները բաց իրենց ռազմավարական, տնտեսական նախ եւ առաջ մրցակից են դիտում ոչ թե սովետական միությունը կամ Ռուսաստանը, այլևս Ռուսաստանը, որի տնտեսությունը 1-2 Միացյալ Նահանգների, այսինքն Թեքսասի եւ Կալիֆոռնիայի ներքին բյուջետներից փոքր է։ Միայն Նյու Յորքի բյուջետը $1 տրիլիոն է։ Դա նման է Ռուսաստանի ամբողջ բյուջետին։ Այդպես որ Ռուսաստանը մրցակից չէ, մրցակիցը Չինաստանն է եւ Չինաստանի դեմ օգտագործել Ռուսաստանը ժամանակավոր, դա Թրամփի փորձն է։ Կհաջողվի թե չէ, դժվար է ասել, կարծում եմ չի հաջողվի, որովհետեւ Ռուսաստանը հակված է Չինաստանի վասալը դառնալ։ Դա է ռուսական վերնախավի Դուգինի, Կարագանովի ինչ որտեղ նաև Պուտինի բաց խոսույթը։ Այսինքն հարելու է դեպի Չինաստանի ստեղծվող բլոկը, ոչ թե
Թուրքիայի Թուրանը։ Ոչ, 2007-10 թվականների ընթացքում Ռուսաստանը որոշել էր դեպի արևելք եւ հարավ գնալ, միաժամանակ փորձելով եւ Թուրքիան եւ Չինաստանը։ Այդ երկուսը իրար հետ կապելով Չինաստանը, Ռուսաստանի միջոցով կապելով Թուրքիայի հետ, բայց թուրքերը ինչպես միշտ խաբեցին, չինացիներն էլ են խաբելու իհարկե, բայց չինացիները դա այդքան բացեիբաց եւ արագ չեն անում, իրենք շատ համբերատար են։ Իսկ թուրքերը շտապում են եւ կարծում եմ հերթական անգամ կարճ վերելքից հետո իրանք տապալվելու են, բայց այդ կարճ վերելքը տևելու է տարիներ եւ այդ տարիների ընթացքում Հայաստանը կործանվելու է, ինչպես 1920 թվականին կործանվեց մեր երկիրը ռուսական, ռուս-թուրքական ցնորք հանդիսացող սիրավեպի պատճառով։ Հիմա մենք տեսնում ենք նույնը եւ միակ ելքը դուրս գալ այդ պատանդի կարգավիճակից եւ մտնել Եվրամիություն։ Ահա ինչու՞մ է մեր անհամաձայնությունը։ Եվ ռուս-թուրքական ցնորք ասելով դուք նկատի ունեք այն ռեգիոնալիզմ գաղափարախոսությունը, որը վարում է Փաշինյանը։ Այո, ճիշտ Այո, հասկացա։ շատ պարզ մի գաղափար կար եւ մենք 2010, 11, 12 թվականին ասում ենք դա ցույցեր ենք անում 2019-20 թվականներին ասելով որ եթե եւ երբ որ Ռուսաստանը դուրս է գալու այստեղից, իսկ դա անխուսափելի է, տեղը մտնելու են թուրքերը, եթե Հայաստանը չբերի այստեղ եվրոպացիներին։ Եվ Եվրոպան դա շատ լավ հասկացավ եւ մտավ այստեղ։ Հյուսիս-հարավով, դիտորդներով, առաջարկներով, Վրաստանով եւ ահա ինչին է դեմ հիմա Մոսկվան, Բաքուն եւ Անկարան։ Եվ փաստորեն Փաշինյանը, եթե հանկարծ Փաշինյանը դուրք տա Ալիևի պահանջներին։ Նա արդեն տվել է турքը եւ նա ստացել է երաշխիքներ, որ Ալիևը իրեն օգնելու է Էրդողանն էլ վերընտրվելու, ինչպես։ Շատ կոնկրետ բաներ ասեմ։ Ալիևը խոստացել է չբարձրացնել անկլավների հարցը, որովհետեւ իրենք արդեն որոշել են, որ Տիգրանաշենը լինելու է Քյարքի, իսկ Ոսկեպարը Ասկիպարը։ Ահա ինչու Փաշինյանը հանկարծ ասեց Արցվաշենը լինելու է հայկական։ Սա ծիծաղել է փոխարինել ռազմավարական երկու ճանապարհները դեպի Իրան եւ Սյունիք եւ դեպի Վրաստան։ Ինչ որ մի փոքրիկ անկլավով, որտեղ ոչ մի հայ չի գնա Ադրբեջանի խորքում, սա նույնը ինչ խոսել Արցախի եւ Արևմտյան Ադրբեջանի գաղափարների փոխանակման մասին։ Երկրորդը, թուրքերը գիտեք մտրակի եւ գազարի կամ կարկանդակի քաղաքականություն են վարում, ասում են մենք կբացենք սահմանը երբ կես տարուց, այսինքն ընտրություններից առաջ։ Սա է նույնպես։ Այո, իրենք այսինքն դրանով փորձելու են օգնել Փաշինյանին, որ նա ասի, տեսեք ժողովուրդ, ես խաղաղություն եմ ապահովել, ես սահման եմ բացել, այն որ դա ընդհանրապես Ռիբենտրոպի խաղաղությունն է, որը 38 թվականին ասաց, ես բերեցի ձեզ խաղաղություն, իսկ 1 տարի անց սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմ։ Շնորհակալ եմ գովազդենք։ Հայտարարում եթերում սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ, վերադառնալու ենք, շարունակելու ենք զրույցը պարոն Տիգրան Խզմալյանի հետ։ Գովազդի եթերում։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Կինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Երասը ծնի է, էլի։
Ժողովուրդ սենսացիա, ծրիա։ Նոր Հոլիվուդ Գլենդել։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն ամփոփող, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ զրուցում ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմարյանի հետ։ Պարոն Խզմարյան, Փաշինյանը Համբուրգից, Գերմանիայից ուղևորվեց Մոսկվա։ Նա այնտեղ հաստատեց մեջբերում եմ Հայաստանի պատրաստակամությունը ԵԱՏՄ-ի շրջանակներում փոխշահավետ համագործակցության համար։ Մարիա Զախարովայից եմ մի մեջբերում ներկայացնելու։ Հայաստանը մնում է հապկի լիիրավ անդամ, պահպանելով բոլոր իրավունքներն ու պարտականությունները, կազմակերպությունում իր գործընկերների միջև լիարժեք համագործակցության վերականգնման համար որևէ խոչընդոտ չկա։ Օվերչուկը Ռուսաստանի փոխվարչապետը նորից բարձրացրեց այդ հարցը, ինչ որ պահի Հայաստանը ստիպված կլինի ընտրություն կատարել Եվրոպայի միության եւ Եվրասիայի ԵԱՏՄ-ի մի խոսքով միջև երկու միավորումներում միաժամանակ մնալը անհնար է, կարծում է Օվերչուկը։ Էլի նորից մենք կանգնած ենք այսպես անորոշ իրավիճակում, թե իրավիճակը լավ էլ որոշակի է մեզ համար։ Միանգամայն ամեն ինչ պարզ է։ Մեր ժողովուրդը, մեր բարի ու միամիտ ժողովուրդը չի ուզում հավատալ, որ իրեն այսպես խտոց ստորձևով խաբել են։ Մարդիկ չեն ուզում վատին հավատալ եւ ինձ են մեղադրում կամ ուրիշներին, ովքեր ասում են այն, ինչ մենք համարում ենք ճշմարտություն։ Բայց տեսեք, երբ որ ամեն անգամ Եվրոպայից Փաշինյանը գալիս է Մոսկվա, զեկույց տալու, սա արդեն աշխարհագրություն չէ, սա քաղաքականություն է։ Փարիզից ու Բրյուսելից տարվա կեսին նա եկավ Մոսկվա եւ հայտ ներկայացրեց, չէ, Ալթայ անգամ, ներկայացրեց Շանհայյան կազմակերպության մասնակցության համար, մերժեցին Պակիստանի պատճառով, բայց պարզ է եւ այստեղ Օվերչուկը ճիշտ է, անհնար է միանգամից լինել Եվրամիության եւ Եվրասիական միության կամ Շանհայյան կամ BRICS-ի անդամ, ինչին ձգտում է Հայաստանը։ Անհնար է եւ փաստորեն այն բոցավառ եւ էյֆորիկ զեկույցները, որ հնչում էին Արարատ Միրզոյանի կատարմամբ կամ Փաշինյանը, որ մենք Գերմանիայում, մենք Ֆրանսիայում, մենք են արեցինք, ես մեր հաղորդման սկզբից, մեր խոսակցության սկզբում ասեցի, իրենց շատ պարզ 3 պայման են դրել։ Դուք այդ պայմաններին հետևում եք, եթե ոչ, ապա Չեխիայի դեսպան Հայաստանում շատ հստակ ասեցի իրականությունը։ Հայաստանի անդամակցությունը Եվրամիությանը այսօր օրակարգի մեջ չկա։ Ում պատճառով չկա, Եվրամիության պատճառով ոչ, Հայաստանի։ Չեխիայի դեսպանը պարզապես
բացահայտեց Հայաստանի իրական Բայց չէ նպատակները։ որ վիզաների ազատականացման թեմա են Բայց ինչ քննարկում։ կապ ունի վիզայի Եվրամիություն Հայաստան այս վերջին փաստաթղթի մասին է, ինչ է վկայում այս վերջին փաստաթուղթը։ Սա վկայում է այն, որ Եվրոպան պատրաստ է ընդունել Հայաստանի։ Գուցե եւ Հայաստանն է պատրաստ դրա համար երկկողմանի է դա, միայն Եվրամիությունը ինքը իրեն հետ չի ստորագրել, Հայաստանի հետ է ստորագրել։ Տեսեք, Համբուրգից Փաշինյանը օդանավը գնում է Մոսկվա եւ այնտեղ, տեսեք, կարծես թե ես սնապաշտ չեմ, բայց դժվար է չտեսնել այստեղ խորհրդանիշ։ Մոսկվայում ինքնաթիռը չի կարող նստել ուկրաինական դրոնների գրոհի պատճառով եւ մի քանի ժամ պտտվելուց Մոսկվայի արվարձաններում ինքնաթիռը գնում է Լենինգրադ։ Ես արդեն չեմ կարող անվանել այդ փառահեղ քաղաքը Սանկտ Պետերբուրգ, դա Լենինգրադ է։ Եվ այնտեղից այնուամենայնիվ համառորեն Փաշինյանը չի գալիս Երևան։ Նա այնուամենայնիվ գնում է Մոսկվա եւ այնտեղ նստած հյուրանոցի ըստ երևույթի համարում պատուհանի գոքին նա կարծես թե չի նկատում ինչ ֆոնի վրա է սրտիկ անում եւ ռուսական շանսոն Բելի Ռոզի Ռաբիզ երգի տակ սելֆի է նկարում։ Նա նստած է Լուբյանկայի KGB-ի շենքի դեմ դիմաց։ Սա ուղերձ է։ Դա հենց կադրը այնպես է ընտրված, որ այդ շենքը երևա։ Այո, այսինքն սա ուղերձ է։ Փաշինյանն ասում է, տեսեք, ես Մոսկվայում եմ, Համբուրգից ես եկա Մոսկվա, KGB-ի շենքի ֆոնի վրա եմ նստած ու սրտիկ եմ ուղարկում եւ ես ձեզ բոլորից սիրում եմ։ Սա ձեռառնոց է ըստ երևույթին։ Ավելի կարևորը իհարկե ոչ թե նման խորհրդանիշները, թեև դա իհարկե կարևոր է եւ անտեսել դա պետք չէ։ Մարդը գրեթե անկեղծ ասում է ինչի համար է նա եկել։ Նա եկել է հերթական անգամ զեկույց տալու, որ ոչ մի բան Գերմանիայում, Եվրոպայում հերթական անգամ Հայաստանը չի փոխել եւ ահա ինչու հաջորդ իսկ օրը Մարիա Զախարովան անգութորեն անխիղճ ձևով ասում է, ախր դուք չեք դուրս եկել հապկից, բայց այդ մասին նաև Պուտինն է ասել, ինչ ենք մենք Զախարովային մեջ բերում։ Պուտինը մի շաբաթ քանի 10 օր առաջ Դուշանբեում էր, թե չեմ հիշում որտեղ, Qırğızstանում էր, ուրեմն դա Բիշկեկն էր, հա, ըստ երևույթին, ուղիղ հարցին Հայաստան եւ ՀԱՊԿ ասեց, մեր հայ գործընկերները, իսկ ով է Պուտինի գործընկերը Հայաստանում։ Ես չեմ, ոչ էլ դուք։ Փաշինյանը չէ ըստ երևույթին։ Մեզ ասել են, որ իրենք մնում են ՀԱՊԿ-ի անդամ, պարզապես ընտրել են այսպիսի ձևաչափ, չմասնակցել միջոցառումներին, բայց դուրս չեն գալիս եւ մնում են եւ այն պարտականությունների եւ այն հնարավորությունների ներքո։ Ձեզ կմեղադրեն կամ ձեզ կհակադարձեն, մեղադրել բառը։ Թող Պուտինին մեղադրեն եւ հակադարձեն Փաշինյանին, ոչ թե։ Կհակադարձեն եւ այդ հակադարձի մի հատված ես ներկայացրեցի, բայց չէ որ ստորագրվել է հայ-եվրոպական այնինչի դեմ ընդվզել է Ադրբեջանը, չէ որ նորից ասեցի ազատականացման, վիզաների ազատականացման հետ կապված խոսակցություններ են գնում, չէ որ եվրոպացիները գալիս են մեզ մոտ, չէ որ լավ հարաբերություններ են եվրոպացիները, տեսեք ինչ խիստ են գնահատում Վրաստանում տեղի ունեցածը, բայց Հայաստանի հետ այդպիսի խիստ տոնով չեն խոսում։ Դուք բերեցիք Վրաստանի օրինակը եւ հենց այդ օրինակն եմ ես բերում, երբ Կայա Կալասի կամ Մարտակոսի շրջանակների հետ առնչվում եմ որպես Հայաստանի եվրոպական կուսակցության ղեկավար, ես ասում եմ, տեսեք Վրաստանը, ինչ կատարվեց, եւ Վրաստանը շատ ցավոտ կետ է Եվրոպայի համար, Եվրոպան այնտեղ տասնյակ միլիարդներ է ներդրել եւ ունի հազարավոր 100,000-ից ավել մարդիկ, ովքեր դեկտեմբեր ամսվա ցուրտ օրերին ջրցանների տակ կանգնած են եվրոպական դրոշներով։ Հայաստանում նման բան չկա, բայց նրանք չեն էլ առաջարկում Հայաստանին այլևս նման բան, որովհետև տեսել են Վրաստանի փորձը։ Եվ իմ բերած օրինակը, որը դուք հիմա հնչեցրեցիք, Վրաստանի օրինակը, Հայաստանի դեպքում իրենց համար դաս է, որ սա կեղծ է, սուտ է, որովհետև մինչև հիմա պաշտոնապես վրացիք ասում են Վրաստանի ղեկավարները ասում են, չէ, մենք պատրաստվում ենք գնալ Եվրոպա, այդպես չեն պատրաստվում Եվրոպա գնալ։ Գնալով դեպի Ռուսաստան եւ Թուրքիա, Եվրոպա չես ասնի։ Ալթայ ու Շանհայ գնալով Բրյուսել չես ասնի։ Սա պարզ է, սա աշխարհագրություն չէ, սա քաղաքականություն է։
Բայց այդ ձեր խոսքի մեջ կար մեկ երանգ, նրանք հիասթափվել են կամ հուսահատվել են կամ չեն վստահում, չեն հավատում, չգիտեմ ոնց ձևակերպեցիք, կներեք ձևակերպումը մոռացա, բայց դա վերաբերում է իշխանություններին, չէ՞ որ դուք բերեցիք օրինակ, որ փողոց էր դուրս եկել ժողովուրդը, նրանք ժողովրդի գործոններ, ժողովրդի ուժն էլ արդեն համարում են անուժ, ժողովրդին էլ են համարում անուժ։ Իրենք շատ հստակ եւ անկեղծ ինձ անձամբ հոկտեմբեր ամսին իրենք ասելով ես նկատի ունեմ այն եվրոպական դիվանագետները, քաղաքագետները, ում հետ ես խոսել եմ ու շարունակում եմ խոսել ամեն օր։ Մենք անընդհատ քննարկման վերլուծության ընթացքում ենք։ Իրենք ասում են 26 թվականին ձեր ժողովուրդը հնարավորություն ունի արտահայտվել։ Եթե եվրոպական գաղափարը մոտ է ձեր ժողովրդի սրտին, ուրեմն մենք կբացենք ոչ թե 15 միլիոն ինչպես տվեցին կամ 12 միլիոն ինչ տվեցին ինչ որ բավական ծիծաղելի նպատակներով, այդպիսի գումար ցանկացած հայ օլիգարխ կարող է մեկ օրվա մեջ տաբատների հետևի գրպանից անի եւ դնի սեղանին։ Դա այն գումարները չեն, որով Հայաստանը փրկում են Ռուսաստանից կամ Թուրքիայից, ոչ։ Դա ուղղակի խորհրդանշական բան է, մենք հիշում ենք ձեր մասին, բայց դուք պետք է որոշեք։ Եվ իմ ամբողջ ցավը այն է, որ Փաշինյանը շարունակում է խաբել ժողովրդին, որտեղ եվրոպացիներին այլևս չի կարող խաբել։ Իրենք արդեն հասկացել են, որ Փաշինյանը չի գնում Եվրոպա։ Դա շղարշ է, վրացական երազանքը հայկական մղձավանջի պես, բայց մեր ժողովրդի ինչ որ մի մասը դեռ կարծում է, որ դե չէ, ոնց թե իմ նախկին գործընկերները ասում են, պարոն Խզմալյան, դուք չափազանցնում եք, հանեք ձեր սև ակնոցը։ Ես ասում եմ, ես թափանցիկ ակնոցներով եմ նայում կամ առանց ակնոցների, դուք եք նայում վարդագույն ակնոցներով, բայց վարդագույն ակնոցները ի տարբերություն սև ակնոցների մի անգամ կարելի է հագնել, մինչև իրականության հետ Այսինքն դուք այս ամբողջ process-ը կապում եք ընտրություններին եւ ասում եք Եվրոմիությունը իր խոսքը կասի կամ իր գնահատականը վերջնական իրեն համար պարզ կդառնա ամեն ինչը ընտրությունների ավարտին, այսինքն արդյունքներից ելնելով։ Այդպիսին է, ասում եք դուք։ Այդպիսին ես չեմ դա ասում։ Դա այն է, ինչ Փաշինյանն է անդադ ասում կամ ՄԱԿ-ի ամբիոնից։ Ում ձեռքին է ներող կներեք, ես գիտեմ ձեր պատասխանը, բայց հարցը պետք է հնչի։ Ում ձեռքին է այն դրոշը, այն ջահը, որով նա ընտրություններին մասնակցելու է եւ որի շուրջ հավաքվելու է ժողովուրդը, որը բեկանելու է կամ այսօր, այսպես կամ չեմ ասում, այսօր խորհրդարանում ներկայացված ուժերի նույն հարաբերակցությունը։ Տեսնում եք դուք տալիս եք ամենակարևոր հարցը եւ սկսում եք մի մեծ նոր խոսակցություն։ Սա արդեն վերաբերվում է մեր ներքին քաղաքականության։ Նկատեք, որ մենք մինչեւ այս պահը խոսում ենք միայն արտաքին քաղաքականությունից, բայց իրականում ամեն ինչ ներսում է լուծվում։ Եվ որpիսի այդ ջահը, այդ դրոշը չլինի որևէ մեկի ձեռքին, ինչ է անում իշխանությունը։ Նա անում է ամենասարսափելի բան, ինչ կարող է անել որևէ իշխանություն իր երկրում։ Նա պահում է երկիրը եւ ազգը հասարակությունը անընդմեջ քաղաքացիական պատերազմի իրավիճակում, պառակտելով, ատելություն սերմանելով, անվստահություն, կոմպրոմատներ, շանտաժ, կեղծիքներ, գաղտնալսումներ, խայտառակ պորնոգրաֆիկ բանի հասնող խոսույթներ գցելով բոլորը բոլորի դեմ, որpիսի ոչ մեկը չկարողանա գլուխ բարձրացնել այդ ամենօրյա ցավից, այդ ամենօրյա ճնշման ներքո, ինչու շատ դժվար է, բայց մենք պարտավոր ենք անել այն, ինչ պարտավոր ենք անել, եւ ինչ լինի, թող լինի։ Ինձ համար, մեր տեսակի համար, մեր սերնդի համար, սա միգուցե վերջին կռիվն է լինելու, մեր վերջին ճակատամարտը, որովհետեւ մենք հասել ենք այն եզրին, երբ ասել եմ դա մեծ ցավով ու ելի եմ ասում, եթե 21 թվականին ստեղծված իրավիճակը, այդ ստատուս կվոն, որը պահպանվում է, մնա 26 թվականին, այսինքն Փաշինյանը եւ պրոռուսական կուսակցությունները իրար մեջ բաժանեն երկիրը եւ մնան այդ ռեգիոնալ ռուսա-թուրքա-ադրբեջանական ակցիաներում, այդ թակարդում,
եւ Հայաստանը չգնա Եվրոպա։ Հայերը կգնան Եվրոպա առանց Հայաստանի։ Ինչպես, դա գեղեցիկ խոսքեր են։ Ոչ, ահա ինչու բացվելու է սահմանը Թուրքիայի հետ, բացվելու են վիզաները, դրա համար են պահում, որ դժգոհները, որ չհամաձայնվողները թողնեն գնան։ Եվ իրենք մնան Երևանի արվարձաններով, Նորհաջն, Կոտայքի, Մարս, իսկ ինչ կլինի Տիգրանաշենից այն կողմ, այն որ Վայքը, Վայոց ձորը, Սյունիքը դատարկվելու են ադրբեջանցիների գարշահոտ շնչից, իրենց չի անհանգստացնում։ Այսինքն դա հիշեցրեց դա ինձ Փաշինյանի այդ արտահայտությունը, կառավարությունը ես եմ եւ ով որ համաձայն չէ կարող է գնալ, ով որ համաձայն չի լինելու 2026-ից, եթե այս տրամաբանությամբ է զարգանում քաղաքականությունը արտաքին, թող դուրս գա Հայաստանից, մեկնի։ Տեսեք, Փաշինյանի Այսպես պետք է լինի, ինչպես։ Սա է Փաշինյանի իշխանության բանաձևը 2018 թվականին կառավարությունը դուք եք, դուք ամեն մեկդ վարչապետ եք, 7 տարի անց կառավարությունը ես եմ, ով համաձայն չէ թող գնա, կամ բանտարկվում է։ Կներեք, 6 քահանա եւ 3 թե արդեն 4 եպիսկոպոս է ձերբակալված։ Գիտեք, ես այդ եպիսկոպոսների ջատագովը չեմ, բայց եթե դուք KGB-ի գործակալներ եք փնտրում, փնտրեք նրանց կառավարության, ազգային ժողովի, բանակի, մամուլի, տնտեսության մեջ, այսինքն այն ոլորտներում, որոնք վերաբերվում են ձեր կառավարմանը, ձեզ դրա համար են ընտրել։ Մենք կաթողիկոս չենք ընտրել 2018 եւ 21 թվականին։ Սաղմոս կարդացող չենք ընտրել։ Եկեղեցին կմաքրվի միայն այն ժամանակ, երբ որ մաքրվի հասարակությունը։ Եկեղեցին առանձին չէ, ինքը անջատ է եւ կառավարությունը իրավունք չունի զբաղվել եկեղեցիով։ Եվ ինչու է զբաղվում, որովհետեւ դա այն թիրախն է, որով շատ հեշտ է պառակտել հասարակությունը։ Իսկ Փաշինյանի գլխավոր նպատակն է ոչ թե միավորել ազգին, ինչպես պետք է լինի ցանկացած իշխանության եկած իրական ազգային առաջնորդի, այլ պառակտել, բաժանել, ատելություն սերմանել։ Նրա իշխանությունը հիմնված է ներքին ատելության եւ արտաքին մեր թշնամիների կողմից իր անձին աջակցության վրա։ Նրա իշխանության աղբյուրն է հիմա ավելի շատ Ալիևը, Պուտինը եւ Էրդողանը, քան հայ ժողովուրդը։ Մենք հասանք սրան 26 թվականի շեմին։ Եվ սա է, որ պետք է հասկանա հայ ժողովուրդը։ Ես սա այն գործիքը, որը կիրառվում է ընտրություններից առաջ, բացառեն սա գործիք է։ Անշուշտ։ Վրաստանում դա արդեն գործեց։ Երեք ես խոսում էի մի զույգի Վրաստանից եկած քաղաքական ակտիվիստներից, կին եւ երիտասարդ կին եւ տղամարդ եկան, իրենք փաստորեն փախան Վրաստանից, որովհետև տեղյակ պահեցին, որ հաջորդ շաբաթ իրենց ձերբակալելու են։ Բանը ասավ նրան, որ ամբողջ ընդդիմությունը նստած է բանտերում Վրաստանում։ Այստեղ նույնն է լինելու 26 թվականի ընտրություններից առաջ կամ հետո, եկեղեցուց հետո գալու է ընդդիմության հերթը։ Ընդ որում ոչ միայն այստեղ անհասկանալի է ընդդիմություն ասելով ինչ նկատի ունեք, ընդդիմությունը տարբեր է, դեմոկրատական ընդդիմությունը, որի մի մասը Փաշինյանի ենթակայության տակ է հիմա, իսկ չհամաձայնվողները կամ կհեռացվեն, կամ կհեռանան։ Շնորհակալ եմ պարոն Խզմալյան այսօրվա զրույցի համար, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ պարոն Տիգրան Խզմալյանի հետ էի զրուցում, ես Գայանե Առաքելյանս, բարին ընձեզ։